Поэтому не надо поддаваться. Чипирные провокаторы. Не надо поддаваться ничему. Шадват, шадват. Тухаскан мэк. Каны шерджан химадурсан еке. Отип ходжалу айрабу. Хаскан мэм, если ты март, не кунем нерсу. Айт саватан мэк. Парикам унес, ибо аца пусту. Эти махор ватацек. Ոչ մեկ ձեզ չի օգնի։ Ես չեմ վատանա, որ 30 տարի չեմ վատացել։ Իմ համար ես ինքս բուժքուր եմ։ Մարտական բուժքուր եմ 20 տարի ծառայել։ Եթե հիմա կես ժամ ավել խոսակ Նիկոլը հեռանա, ես կողմեմ։ Ձերդ միջը լույսը։ Մեծ չի օգնի։ Վատան իմ ապրիլի 24-ից միջև հիմա ես գոռում եմ Նիկոլ Դավաճան, Նիկոլ, գիտեմ, Ամինա Բարբա։ 3 տարիա գոռում ենք։ Այդ չի օգնելու այս մեթոդով։ Մեթոդը պետ մշակել ու բոլորով հետևել նույն ձևին։ Կորալով բանատեր։ Ինքը պետք է զգա բավականին երկար ժամանակ, որ չեն ուզում մարդը։ Ես 3 ոստիկան։ Ես 3 ոստիկաների հետ եկա խոսել եմ։ Ասել եմ, որ բոլոր բանակումը ծառայող, ճիշտ է։ Ինչ այլ թողորանցը։ Այն ժամանակ, որ մեկը մեկի քֆուրատվել, իրակ մի յասամացրել եմ իրակ։ Ագելի ոստիկանության ներկայացուցիչ հնարավորություն կա որ ինչ իրավիճակ պիտել է որ դուք միանաք ժողովրդի կոչին դուք գտնում եք որ իրենց գործողություն է Արցախը կործանված է այլ ի՞նչ է պետք մեր հայ ոստիկանին ով հասարակական կարգ է պահպանում ինչի՞ չեք միանում կարող եք միացել ձեր հարցը ռետորական ռետորական չի ես կոնկրետ լրատվականին ապստամ ինչի՞ չեք միանում ժողովուրդ ասում ինչի՞ չեք միանում հանգիստ առանց բռնության պատճաճ հարց Ժողովրդին, ով ցանկանում է իր իրավունքը, իր դարերից եկած իրավունքը Արցախը սկուտեղի վրա իշխանությունը հանձնեց։ Հստակ եթերում արտահայտվում է, չեմ գնա էսկալացիայի որևէ բան, եկրի մեր ղեկավարը, չէ որ պիտի կոչարվեր համախմբում մոբիլիզացիա։ Հարց չեմ տալ, ինչի՞ չկա մոբիլիզացիա։ Ինչի՞ չկա։ Դուք անցեք մեր կողքը։ Չէ, ես չեմ ուզում, ես ասեմ ձեզ, ես իրավապաշտպան տղա եմ, ես հաստաբան եմ, բայց լինելով հաստաբան, ես տեսնում եմ, որ դուք կարող եք հարց լուծել։ Դուք մեր մյուս ընկերները, ես ունեմ ոստիկանության լիքը աշխատակից ընկերներ, ովքեր իրանց մեջ ուզում են, բայց չեն միանում, որովհետև կա վախ։ Միացեք այս արդար պայքարին։ Ես դիմեց չէ կարողանում պատասխանել, խնդիր չկա։ Ես չեմ իշտ, 2018-ին ոստիկանությունը միացել է հեղափոխությանը։ Ինչի՞։ Որովհետև զգաց, որ կարող է լինել հեղափոխություն, երևի մտածեց, որ լինի հեղափոխություն։ Ես այն ժամանակ չեմ աշխատում։ Ընկերներ, միացեք արդար։ Արդար մեզ միացեք, անհատներից։ Հա, հեղափոխությունս էլ դուք։ Եթե մենք ներողություն, էլի Արցախը կորցնում ենք, Հայաստան են կորցնում։ Դա 15 թիվը նույնը կրկնվելու է։ Արցախը մենք Հայաստան չունենք։ Լավ, ասիկան անմիտ ենք խոսում, լավ, ավարտենք։ Հիմա ասուլիսի չվերացնենք, էսա։ Ինչ ասուլիս, հարց տվեցի, չէ, դուք հարցին չպատասխանեք։ Չէ, որ քանի որ տեսեք ասա, մեր ընկերներն ասեցին, միացեք, ես հարց եմ տալի։ Ինչն է պատճառը, որ ոստիկանությունը Ոչ չեմ անում հարց, չեք ուզում պատասխանեք, մի պատասխանեք։ Չեք պատասխանում, լավ։ Դժվար է կարողանայիք պատասխանեք։ Այդ պատասխանը կլեն միանալը։ Հիմա եթե ուղում եք ամբողջ սոլակները ոստիկանության վրա, որովհետև այն ժամանակ դա չգիտեմ, հրամանը իրանք երևի մտածում են, որ հեղափոխություն կարող է լինի արդեն։ Հեղափոխություն ախր վարդագույնի մեջ։ Ես ուղիղ երկու պատերազմի մասնակից եմ։ Ժողովուրդը պետք է կանգնի, 10000 մարդ չկա այստեղ հարգելիս, 10000 մարդ չկա, տունը նստած են եւ նայում են լայվերը։ Մտեք լայվերը նայեք, 100000 մարդ են նայում։ Բարա եկեք ստե։ Եկեք Արցախը կորցրինք, Հայաստանը կորցրինք, վերջ։ Մենք պաշտպանում ենք սահմանադրական կառավարը եւ հասարակական։ Առանց բռնության, մեր ընկերներին ասում ենք, բռնություն չլինի։ Մեր նպատակը մեկն է։ Մեր նպատակը մեկն է, վերջ։ Իշխանության հերացումը։ Առանց բռնության, խելամի ձևով պայքարում ենք իշխանության հերացման համար։ Յուրաքանչյուրս, խնդրում եմ, առանց բռնության հավաքվեք ուղղակի։ Մեր նպատակը Արցախն է, մեր Արցախը, որը այսօր կորոսված է, կորել Արցախ չունենք, ժողովուրդ։ Գոնե ոտքի կանգնենք, Հայաստան են մտնում։ Քանի շրջանն այսօր Մարտակերտնա, Մարտունինա, Խոջալուն, ոքուն երեք քիչեր են Խոջալուն, այրա
raportul nu stați, voci tu mi-e voci cum. Voci care o mixe, hangis. Ida va pa, hama carfidem, vore de bani și nu e. Ida va pa, hama carfidem, vore de bani și nu e. Ida va pa, hama carfidem, vore de bani și nu e. Ida va pa, hama carfidem, vore de bani și nu e. Ida va pa, hama carfidem, vore de bani și nu e. Ida va pa, hama carfidem, vore de bani și nu e. Ida va pa, hama carfidem, vore de bani și nu e. Ida va pa, hama carfidem, vore de bani și nu e. Ida va pa, hama carfidem, vore de bani și nu e. Ida va pa, hama carfidem, vore de bani și nu e. Ida va pa, hama carfidem, vore de bani și nu e. Ida va pa, hama carfidem, vore de bani și nu e. Ida va pa, hama carfidem, vore de bani și nu e. Ida va pa, hama carfidem, vore de bani și nu e. Ida va pa, hama carfidem, vore de bani și nu e. Ida va pa, hama carfidem, vore de bani și nu e. Ida va pa, hama carfidem, vore de bani și nu e. Ida va pa, hama carfidem, vore de bani și nu e.